Շենքը փաստորեն մեր նախաձեռնող խմբի շտաբն է դարձել։ Սկզբնական շրջանում սա Ասկերանի շրջանային թերթներ, Կարմիր դրոշ թերթ էր կոչում խմբագիրը, Արցախի գրողներից արձակագիր Կոմիտաս Դանիելյանն ա եղել։ Ընդհանրապես խմբագրության բոլոր աշխատակիցները շատ ակտիվ էին։ Կոմիտասը կարողացել այնպիսի կոլեկտիվ ստեղծել, որոնք նվիրված էին մեր ազգային ազգագրական շարժմանը եւ հետագայում նրանք մեծ ավանդ ունեցան մեր շարժման գործում։ Հիմա մենք Ասկերան քաղաքում ենք, հիմա փոքր գյուղաքաղաք է։ Ասկերանում ինչ խմորումներ եղան մինչև 88-ի այս օրերը, մինչև 88-ի փետրվար 12-13-ը։ Շատերը ստորագրավակը մի մեծ բան են համարում, ստորագրավակը դա շարժման պասիվ ձև է։ Տղաներից մեկը ինձ առաջարկեց, որ հանդիպեմ Իգոր Մուրադյանի հետ։ Արդեն Իգոր Մուրադյանը նոր խումբ ստեղծեց Հայաստանում, հիմնականում ղարաբաղցիներից ամեն շրջանից, որ ամեն շրջանը նորից ձգտեն բորբոքել շարժումը։ Երբ որ ես գնացի Մոսկվա, եկա որպես պատվիրակության Դուք անդամ։ ո՞ր պատվիրակության հետ եք գնացել Մոսկվա։ Երկրորդ 1988 թվականի հունվարի առաջի օրերի, հա։ Ընդ որում առաջի պատվիրակությունն է, որ Կենտկոմում պատշաճ ընդունելության։ Ով Դեմիչևն ընդունեց ձեզ, թե ով էր։ Դեմիչևը նույնպես ընդունեց, բայց մեր հիմնական հանդիպումը եղել է Կենտկոմում։ Վячеслав Միխայելովի հետ հունվարի 4-ին են գնացել։ Իգոր Մուրադյանը բառացիորեն կազմակերպիչ էր։ Ամենակարևոր մեր ձեռքբերումը, որ գնացինք Մոսկվա, դա նաև երբ որ բառացիորեն ասեցին, որ այդ հարցը բարձրացնելը ոչ հակախորհրդային է, ոչ նացիոնալիստական։ 88 թվականին, երբ որ հունվարին որ վերադարձակ Ղարաբաղ, վերադարձակ Ասկերան, Ստեփանակերտ, ինչ աշխատանք սկսեցիք ծավալել։ Իհարկե, հանրավաքը դա մի մարդու կազմակերպման գործ չէ, սկսած ամենաանհատ մասնակիցից բոլորը ներդրում ունեն այդ գործում, բայց դե այստեղ ոչ թե մասնակցության կամ այդ բանն է, կարևորը այստեղ գաղափարն էր։ Իսկ ո՞րն էր գաղափարը հիմնականը։ Գաղափարը նա էր, որ արդեն կուսակցությունը հստակ մեխանիզմ ուներ, որ տեղերում չի կարողանում բյուրոների ընդլայնված նիստ անում եւ այդ բյուրոների ընդլայնված նիստում դատապարտում ցանկացած բան եւ փորձում էին մեր այդ քայլերը դատապարտեն, ասեն որ դա մի քանի հոգու ծայրահեղականների գործ է, հարկավոր է շոշել, նույնիսկ Գևորգովը ասել էր, որ բոլորին ես գիտեմ, ես դրանց պիտի մեկուսացնենք, պիտի արտաքսենք, բան, եթե այդ հանրահավաք չանեինք, կարող ասեին արդեն մի քանի հոգի են դրանք, հարկավոր է այդ բռնությունները կադրային տերոր սկսել բան, բայց մենք կարողացանք մոտորապես 7000 մարդ է հավաք, հանրահավաքը դա էլ հեղեղոք հասկացություն է, թե քանի հոգ ցա սկսում հաշվել, որ հանրահավաք է դա տեղի ունեցել։ Օրինակ, որ ասում ենք առաջի հանրահավաքը փետրվարի 13-ին Ստեփանակերտում, բայց դրանից մի օր առաջ 12-ին Արկադիի ասելով մի 100-ից 150 հոգի հավաքվել էին այնտեղ, երբ որ քննարկվում էր Բաքվից եկած էմիսարների առաջարկությունները, էլի։ Դա էլ ինչ որտեղ հանրահավաք էր, բայց իրենց հանրահավաքը պահանջ չէր ներկայացում, սպասողական դիրքում էին, թե տենան ինչ են կատարում դեղ, բայց կոնկրետ Ասկերանը փետրվարի 13-ին հանրահավաքը արդեն պահանջատիրական էր։ Ժողովուրդը միասին վանկարկում էին Հայաստան միացում, դրանից բացի պահել էին Հայաստանի դրոշները։ Երբ որ սկսեց Ղարաբաղյան շարժումը, ես այդ ժամանակ աշխատում էի Ասկերանի շրջանային թերթում, որ այդ ժամանակ Կարմիր դրոշ էր կոչվում, որպես ֆոտոթղթակից։ Այն մարդկանց եք, որ առաջի ցույցը նկարել եք Ստեփանակերտում, դա 88 թվականի փետրվարի 13-ի։ Կպատմեք ինչպես եղավ, որ գնացիք այդ ցույցը նկարելու։
Ուրեմն 88 թվականի փետրվարի 12-ին, այստեղ փետրվարի 12-ին Ասկերանում առաջի հանրավահակ տեղի ունեցավ Ասկերանի շրջկոմի դիմաց։ Դրանից հետո հենց խմբագրությունում հավաքվեցին Արուշյան Սլավիկներ, ժամանակվա խմբագիր կոմիտաս Դանիելյաններ, Միրզոյան Սլավիկներ, Ավանեսյան Ալբերտ հավաքվեցին, վերջ որոշեցին, որ որոշվեց, չեմ մանում սկիզբը որտեղից է եկա, բայց որոշեցին ինձ Արուշանյան Սլավիկն ասել, որ վաղը Ստեփանակերտում լինելու է առաջին հանրահավաքը։ Պիտի գաս, այնտեղ նկարես, շուտ միտինգից դուրս կգաս, նկարները արդեն տպես, այդ նույն օրը պիտի այդ նկարները ուղարկենք բանին։ Իգոր Մուրադյանին այնտեղից էլ Կենտկո, Մոսկվա, Գորբաչովին։ Ու ես այդտենց էլ արեցի, գնացի տուն, պատրաստվեցի, ասացի, այնտեղ ամբողջ ընտանիքով մասնակցել ենք։ Իմ եղբայրս էլ լոզունգ գրեց մի հատ, ցավոք ինքը պատերազմում զոհվել է հետագայում, ակտիվ մասնակցել են, մի հատ լոզունգ գրեց Արմյանսկիե земли Արմենիի։ Այդտեղ նկարներում կա, այսա ցույց կտանք ու գնացի առաջին միտինգը, մենակ ես եմ նկարել, ոչ թե առաջին նկարողներից եմ եղել, այլ առաջին ու միակը։ Այդ ժամանակ ոչ մեկը չի, այդ միտինգը ոչ մեկը չի նկարել։ Սա հենց փետրվարի 13-ի Ստեփանակերտի առաջին միտինգն է։ Եզակի կադրեր, ովքեր են տրիբունայում, հրապարակում, ինչքան մարդ ա եղել, այն ժամանակ մեկ-մեկ նկարով հաշվել ենք, ինչքան մարդ ա եղել։ Այդ նույն օրը հանգուցյալ Հակոբ Ջանյան Մարատի մեքենայով ինքն էլ շատ ակտիվ մասնակցել այդ ընդհատակյա գործունեությանը եւ հետագայում էլ իր ուղղած մեքենայով Սլավիկ Միրզոյանի կինը այդ նկարները փաթեթել ասած իր մարմնին գլխաշորերով բանով կապել որ անցկացնեն էլի Լաչինով անցկացրել տարել Այսինքն դու նկարելուց հետո մանուկապես նկարել Ես նկարները հանել եմ հիշում եմ 20 հատ 18-24 չափսի նկար 20 հատ ես նկարները հանձնել եմ Արուշյան Սլավիկին ինքն էլ ուղարկել է Երևան Իգոր Մուրադյանին ընդդեղից էլ հասցրել են Մոսկվա ճիշտն ասած մի հատ կինոպլյոնկա եմ նկարել դաժե կինոժապավեն առանց ձենի որ եղել այդ ձևի այդ այստեղ հնարավորություն չի եղել էդի թվայնացնեն կամ փոխանցեն կասետի վրա բան այդ էլ ուղարկել ենք Մոսկվա հետո բարձվել է ու մոտաբան ուղղակի չեն արել էլի այն մարդն մահացել է ճակատագիրի անհայտ մնացել այդ կինոժապավենի վատայիներին գետնի տակ 1000 անգամ թաղել եմ նորից հանել լավ այս ձևի մնացել են սա առաջի միտինգն է սա երկրորդ միտինգն է 18-ին գրած է երկրորդն է ես աստեղ գրած սա Երևանի առաջի միտինգն է Երևանի առաջի միտինգներ եք նկարել Այսինքն ստեղ պատվիրակություն են ստեղծվել այստեղ ու ինքը Արուշյանն է ստեղծել այդ պատվիրակությունը մեզ ուղարկել են 12 հոգի ենք եղել 2 հոգի ընդեղ են միացել մեզ ուղարկել են Երևան որ գնանք որ ասենք որ Ղարաբաղը ոտքի է կանգնել Երևանն էլ ոտքի կանգնի էլի ու ամսի 19-ին գնացել ենք 20-ին առավոտ գնացել ենք օպերայի մոտ հրապարակում ինչ որ միտինգ էր սկսում բայց էկոլոգիայի համար հետո կամաս-կամա մենք որ գնացինք այնտեղ Իգոր Մուրադյանը, Սիլվա Կապուտիկյանը, Վաչես Արոխանյանը դիմավորեցին մեզ ու սկսեց արդեն Ղարաբաղի հարցով առաջին հանրահավաքը սկսվեց սա ամսի 29-ն է արդեն երեկոյան կողմ էլ ասել գցելու տեղ չկար այնտեղ Առաջին հանրահավաքն։ Սիլվա Կապուտիկյանն է, սա Իգոր Մուրադյանն է։ Այս նկարներն էլ եք դուք արել բոլորը։ Հա բոլորը ընդեղ եմ արել։ Սա մեր պատվիրակության ղեկավարն է, հանգուցյալ Սլավիկ Միրզոյանն է, էլ էս խմբագրությունում էր աշխատում։ Այնտեղ պահանջում է, որ Կենտկոմը իր դիրքորոշումը ասի։ Ձեն չկար Կենտկոմից, դա համար սենց լոզունգ է Հայաստանի կոմկուսի Կենտկոմ վերջ տալ հանցագործ անտարբերությանը Ղարաբաղի հարցում։ Դրանից հետո Կարեն Դեմիրճյանը ընդունել այս պատվիրակությանը որ ընդունել է հաշվել ենք որ մեր միսիան կատարել ենք էլի արդեն հետ ենք դարել եկել գայգը Ստեփանակերտում է այս մեկը ես եմ սա էլի ես նորագյուղ գյուղից եմ ես էլ համադասարանցին է Ասլանյան Շիրին Էստա
Սա ռուսա, չէ՞, ասյան ռուսա եղես, ես ռուս Այա ամուսնու ամուսնու ազգանունով, ասկերանից այնքնել է եկել։ ազգանական պատերազմի վետերան։ Ապա սա չէ, այս մեկը շոֆերներից մեկն է, այս Ժիգուլի շոֆերն է, այս մեկը ասկերանցի է, Սլավիկը։ Սրանք լավ չեմ հիշում, բայց Ուզեիք որևէ տեղ այս նկարները ցուցահանդեսի ձևով ցուցադրեին։ անպայման խիչ։ Դա ոնց մենակ ինձ համար չեմ նկարել, սա պատմություն է, սերունդների համար պատմություն է։ Թե 88 թվականին, թե դրանից վաղ, մեկը 87 թվականին էլ ակտիվ գնում գալիս ենք Երևան, բան, մինչև այսօր տարբեր մի շղթայի տարբեր օղակներ են։ Չի կարելի ասել սա էսի հեչ, օրինակ պատերազմն է, բան, մի շղթայի տարբեր օղակներ են։ Ոնց որ եղել է, առանց կեղծելու մենք պիտի ներկայացնենք մեր հաջորդ սերունդներին։ Մեր պատմությունը պիտի իմանան։ Կեղծ ոնց ասել, կեղծելը մեկը վաղ թե ուշ կբացվի, էլի, եթե կեղծ ինչ որ բան ներկայ, ֆիլմ, ուզում է դա ֆիլմ լինի, ուզում է գիրք լինի, իրականությունը պիտի ներկայացնենք։ Էս է, իրականությունը էս է, փաստ է։ Ում խոսեցնում ես, մարդիկ բողոքում են, ասում են, չէ, շարժումը այսպես չի սկսվել, այսպես է սկսվել։ Դուք որ եղել եք իրադարձությունների կենտրոնում, ինչ կարող եք ասել։ Իմ կարծիքս էն է, ինչ որ ասում է փաստ պիտի լինի, փաստ։ Հիմա փաստեր են, այնքան մարդը հրապարակում որտեղ կան։ Եթե այնքան մարդուց հնարավոր է մի 50-60% իրենց ճանաչեն, որ այդքան մարդը չի խափի, որ փետրվարի 13-ին ընդեղ է եղել, այդ առաջին միտինգն է եղել։ Առաջինը, դրանից բաց ես ինչ շահ ունեմ, որ ես կեղծեմ, ասեմ, որ սա փետրվարի 13 չի։ Այն դեպքում, որ առաջադրանք տվողը կա հիմա, ու բացատրում ենք ինչի համար է եղել, ու այդ գործը միջև չէ տարվել է։ Մենք կեղծելու ոչ մի բան չունենք։ Եթե մենք չենք արել ինչ որ բան, ուրեմն մենք չենք արել։ Եթե արել ենք, ուրեմն արել ենք։ Ես չեմ ասում դա արել ենք ինչ որ ակնկալիքով որ ինչ որ բան պիտի ստանանք։ Մենք դրա համար չենք արել։ Շարժումը սկսել է համաժողովրդական շարժում աղել, ամենքը իր ուժերը ներածին չափ ինչ որ բան արել է։ Մենք էլ ենք արել։ Ես էլ այսքանն եմ արել։